հետաքրքրությունը ձեռքով գտան անմիջական միջամտության մասնակցությամբ հայ երիտասարդներ զբաղվեցին, իսկ միևնույն ժամանակ մենք հիմա խոսում ենք թուրքերի հետ մոտեցումները փոխելու, թուրքիայի նկատմամբ մեր մոտեցումները փոխելու մասին։ Նման ազգի համար, որ այսքան բանի միջով է անցնել, որտեղ անցնում է, հնարավոր է նմանալ։ Եթե մենք սկսենք ամեն ինչը իրավուններով ճիշտ ասել, ճիշտ անվանել, մեզ շատ դժվար կլինի շեղել, խաբել, ինչ-որ ինչ-ինչ նպատակները։ Օրինակ, թուրքերը չեն սպանել հայ երիտասարդները, հայ երիտասարդները զոհվել են Հայաստան պաշտպանությունը, սպանվում է զոհ, իսկ իրանք զոհ չեն, իրանք զոհված են, դա առաջին։ Պիտի թարգենք, ասենք առաջ, երկրորդը թուրքական անուններ օգտագործել են, Ջեբրայիլ, Լաչին, գիտեմ, Զանգիլան, պետք է ասենք Օսական, պետք է ասենք Բակուրավան, պետք է ասենք Գանձակ, ոնց որ իրանք Խանքենձի են միջեր մարած։ Երբ որ ինձ լրագրողները այդ թուրքական պայտակ Լելե Թեթե ասելով բան են անում, ես սկսում եմ ասել, հա, ես Երևանից դուրս կգամ, կետամ Բասար Գեչարով, որ մարդիկ վերջապես սկսեն հասկանալ, որ այդ թուրքական անունները պիտի թարգեն։ Քրի աճափը դա Հայաստան է, միջև փոքր Ասիան։ Այդ Հայաստանում բոլոր անունները, եթե չենք հիշում, պետք է նորը դնենք հայկական անունները։ Երկրորդը, եթե մենք ճիշտ հայ լինենք, ճիշտ քաղաքացի լինենք այս երկրի, այս երկրի համար ցավացող, մեզ որ չի ասենք, այլևս երկրի կաբինետ, հնարավոր չի լինելու մեզ փոխել, դա առաջինը։ Շեղել հնարավոր չի և հաղթել հնարավոր չի։ Ընդամենը երիտասարդությունը, ոչ միայն երիտասարդությունը, այլ ցանկացած մարդ, որ իրան մարդ ազգում, որ պատասխանատու է երկրի համար, պիտի անի ակտիվ գործողություն։ Օրինակ հիմա մեր կազմակերպությունը այս պահին հրետանու զորավարժություններ անցկացնում, զորամասերից մեկում, անունը չեմ կարողանում կներեք, համացանցում կարաք իրանց ռոլիկները հանդիպեք, այսօր վերջին ռոլիկն է կսվել, որ իրանց ծննդանոթով և 120 տրամաչափ մինամետրով ականանետով էին աշխատում։ Եթե պատրաստենք մեզ ոչ զոհաբերել, այլ ապրել, հնարավոր ինչ-որ քաղաքական նպատակներով, ոչ մեզ սպանել է հնարավոր, որ մեր երիտասարդները սպանվեն, ոչ էլ հնարավոր է ընդհանրապես ցեղասպանությունը կրկնել, այլևս չէ։ Ինչպես եք տեսնում վտանգավորության աստիճանը Սյունիքի սահմաններին, ինչքանով է անվտանգ, որպես ուղղակի մասնագետ, հա, ինչպես հայտարարություններն ենք նայում մեր քաղաքացիներին։ Բնական է Սյունիքը վտանգված է, բայց զենքի և տեխնիկայի հնարավորությունները հաշվի առնելով վտանգված է նաև Երևանը, վտանգված է Տաշիրը, վտանգված է Չինը, ցանկացած բնակավայր, որտեղ հրթիռը հեռու է թռնում, տանկներ շատ արագատ տեղաշարժում, մանավանդ ասֆալտի վրա։ Կարճ ասած, ամեն տեղ է վտանգված։ Սյունիքը ավելի վտանգվեց զուտ ընդրա պատճառով, որ ժամանակին շատ անհաջող տեղ էին գտել նստելու համար, Էշի ականջի հետը, ոչ մի բան գրեթե չէինք անում, որպիսի զարգանան, պահպանում էինք ստատուսկվում ոչ միայն սահմանում, այլ նաև մեր գլխի մեջ, մեր մկաններում, մեր բանակում, դա բերեց այս վիճակը։ Հիմա լարված աշխատել ապուշ, որ են մինուսները կարողանանք փակենք, որ առաջացել է մեր Էշի ականջում նստելու արդյունքը։ Լարված աշխատել ապուշ, օրինակ մենք ունենալով առաջ միայն կենտրոնակայան Երևան քաղաքում, և ունենալով քարվաճառում ուսումնամարզական բազա, մենք հիմա արդեն բացել ենք բաժանմունքներ, թե Սյունիքում, երկու ապը բացել ենք, մեկն էլ Սաշիկով Գորիսում կբացվի, թե Վայոց Գորում, թե Գեղարքունիքում, եթե մենք աշխատում ենք Ռոմայի, ասենք, կամավորականները և Ռոմայի անդամները, ոչ մնալու արդեն կազմակերպությունը, բնականաբար փորձում է համապատասխանի անվանը։ Այն մյուսները ապրել ոչ մնալ չեն ուզում։ Եթե ուզում են ողջ մնան, հետնել չպարտվող երկրում, հետնել հարուստ երկրում, պիտի լինի ազգ բանակ, առանց քաղաքականացնելու են, դա այդ ուսակցության անվան հետ կապ չունի։ Պարոն Վարդանով, դուք նշեցիք, որ արհամարելու է քաղաքական հարցերը, ինչով է սա պայմանավորված, հույս չեք կապում ոչ իշխանության, ոչ ընդդիմության հետ, թե… Հեսա պատասխանում, մեր գումարտակում մարտի դաշտ դուրս էին եկել, ուրեմն ունենք համ դաշնակցության անդամ, համ հանրապետության անդամ, որոնք իմ մարտական ընկերներն են, իմ եղբայրներն են, 5 հոգի ունեցել ենք հեղափոխության պաշտոններից, այնց ագրեսիվ բան կա, մի հատ խումբ կա, գիտեք, այնց պահվածքով հայտնի, իրենք բոլորի մարտական ընկերներն են, իմ եղբայրներն են, եթե սկսեմ քաղաքական կողմնորոշում ցույց տալ ես, իսկ ես լինելով կազմակերպության
ղեկավար առաջնորդ, ես կվանեմ այն մյուս կողմը, իսկ ես համ սև եմ, համ սպիտակ եմ, համ ռոզով եմ, համ գյալուբո եմ, եթե այդպեսին կա Հայաստանում, ես ցանկացած գույնի եմ, հասկանում եք, ու ցանկացած գույնի հայրենակիցս իմ եղբայրնա, իմ զավակնա, եթե ավակ սերնդիցա իմ մայրնա կամ հայրնա, ես չեմ ուզում բաժանեմ իմ ազգը հերթական մյուս բաժանարարների պես։